Սատանան շատ շուստրի է եւ շատ միամիտ։ Հիմա կասեք, գիտեք ինչի էր միամիտ, ինչի էր այդքան անխելք։ Միշտ չար մարդիկ առթից օգտվելով ասեմ, գիտեք, չար մարդիկ շատ անխելք են ունում, որովհետեւ չարությունը մարդուն բթացնում է։ Հազար ներողություն եմ խնդրում։ Ես ասում եմ, դժոխքում իմաստուն մարդ չես գտնի։ Որովհետև եթե իմաստուն լիներ, դժոխքում չէր լինել։ Սատանան մոտիկացավ Հիսուսին, հլը նայեք սրա IQ-ի շատ ցածր աստիճանը։ IQ-ի թեստ անցնել բաբշե 0 էր լինելու։ Հիսուսին ասեց, «Քեզ կտամ ամեն ինչ ստեղծողին»։ Ստեղծողին, ասում է, «Քեզ կտամ ամեն ինչ ընկած ինձ երկրում»։ Այսինքն լուրջ հավատում էր, լուրջ հավատում էր, որ ես Հիսուսն եմ ասելու, հա լավ։ Զարմանում եք, չէ՞, բայց ես ասեմ, հավատում էր։ Այդ աստիճանի, այդ աստիճանի Սատանը մոտիկացավ Հոբին եւ ասեց, «Գիտես Հոբը քեզ խի է պաշտում»։ Աստուն ասեց, «Որովհետեւ դու իրան օրհնել ես»։ Նայեք Հոբի մասին ինչ կարծիք ուներ։ Եվ նույն կարծիքը ինքը ունի քո մասին։ Ես ուզեմ կռիվ գցեմ քո իրա միջև այսօր։ Նա ինչ կարծիք ունի քո մասին։ Ասում է Հոբին, որ դու իրան օրհնել ես, դրա համար է քեզ հավատարիմ։ Հələ կպի Հոբին, տես քեզ ոնց է քո դեմ հելնելու։ Ինքը էսպես էր հավատում։ Ինքը չար էր եւ մտածում էր, որ մյուսներն էլ են, մարդիկ էլ են չար։ Եվ Հոբը ասեց, «Մերկ մորս որովայնից դուրս եկա, մերկե կգնամ»։ Հոբը գրված է, որ չմեղանչեց։ Սատանան այս նույն կարծիքը ունի քո մասին, գիտես։ Նույն կարծիք ունի քո մասին։ Եվ գիտեք ինչա մտածում։ Մտածում է, որ եսա քո գլխի մի փորձություն բերի։ Մտածում է, որ եսա քո կյանքում մի դժվարություն բերի։ Դու տես ոնց ես Աստծուց հեռանալու։ Էնպես արա Թոմիշ մանտրաշ մնա։ Աբրահամը, երբ որ Աստված ասեց Աբրահամին, ասեց, «Ես Սոդոմ Գոմորը կործանելու եմ»։ Եկավ Աստված եւ խոսաց Աբրահամի հետ եւ տեղեկացրեց Աստված իր ծրագրերի մասին։ Աբրահամը, կարծում եմ, եթե ինձ ասած լիներ, ես Աստված ասել, «Ես այսինչ մեկին սենց եմ անելու»։ Կամ մի հոգի գնալու է դժոխք, ես էլ չեմ կարում։ Ես կգնայ ու ստեղ կպատմեի, բայց չի մացակ ինչ եղավ, Աստված ինձ ասեց, որ սրան կործանելու է։ Աստված ասեց, որ ես մեկին հույս չկա։ Բայց հետ արքիր Աբրահամը, երբ որ լսեց այս մասին, ինքը, բացի այն, որ ինքը լսեց Աստուծո մասին, ինքը ճանաչում էր Աստուն։ Եվ նայեք ինչ արեց ճանաչողությունը։ Աբրահամը սկսեց աղոթել եւ ասել, «Տեր Աստված, եթե 50 արդար լինի, կկործանես թե չէ»։ 50 հոգի արդար լինի, կկործանես թե չէ։ Սոդոմ Գոմորն էր Աստված ուզում կործան։ Եվ ինչ արեց Աստված, ասեց, նայեք ինչ ասեց։ Հələ զարմանալի բան տեսեք։ Աստված ասեց, «Չեմ կործանում»։ Այն նույն Աստվածը, որ ասել էր, «Ես կկործանեմ Սոդոմն ու Գոմորը», այդ նույն Աստված ասեց, «Ոչ, Աբրահամ ջան, եթե լինի 50 արդար, ես չեմ կործանում»։ Նայեք ինչ կլիներ, եթե Աստված խոսար իմ հետ, կարծում եմ քո հետ, մենք կգնայինք, կասենք, «Աստված չի կործանի, Աստված ասեց 50 հոգի»։ Նայեք Աբրահամը լսեց սա, էլի թեքվեց ու ասեց, «Տեր Աստված, իսկ որ 40 հոգի»։ Աստված ասեց, «Լավ, 40-ը լինի»։ Ու մտածում ենք պիտի վերջ լիներ։ Նորից ասում, միչև իսկ 10 հոգի արդար լինի, ճանաչում էր Աստծուն և օգտվում էր Աստծուց։ Ինչն էր ճանաչում, որ Աստված ողորմած է, Աստված ողորմած է։ Ինչի եմ սա ասում, ինչ որ մեկը, այստեղ նստածներիցս, աղոթում ենք և ասում ենք, «Տեր Աստված, ես խնդրում եմ, օգնի իմ ընտանիքի անդամ այս խնդիրը էլ չլինի»։ Օրինակի համար, մեր ընտանիքի անդամներից մեկը հարբեցող է, օգնիր էլ չխմի։ Աստված ասում է, «Լավ, քո աղոթքնով, ծոմով էլ չի խմում»։ Սյո, վերջ։ Եվ դու հանգիս ասում ես, «Վերջ»։ Բայց երբ որ ճանաչում ես Աստծուն, ասում ես, «Մի ոպե, բայց կարամ էլի գնամ բաներ ասեմ»։ Գնում եմ ես անգամ ասում, «Տեր Աստված, խնդրում եմ իրան աշխատանք տուր»։
Հետո աշխատանք տալես, ասում Տեր Աստված, խնդրում եմ իրան օրինակի համար այս հարցն էլ, օրինակ հիվանդությունի, հիվանդությունից է բուժի։ Այսինքն, երբ որ դու ճանաչում ես Աստծուն, չես մնում նույն տեղում, դու էլի ես դիմում, դու էլի ես դիմում։ Շատ-շատերը, շատ-շատերը չասեմ, միգուցե հաճախակի են, երբ որ Աստծուն ինչ-որ բան են վերցնում, ու վերջ, ոնց որ վերջ Աստված արեց, կամ Աստված ասեց։ Շարունակիր ավելին ինչի համար որովհետև Աստված ավելին է միշտ հիշի քան քո իմացածը քան քո ունեցած վերջի ամենաուժեղ հենց որ մի հատ հզոր հայտնություն ես ունենում Աստծո մասին հենց որ Աստված մի հատ լուրջ էր աշխան քո կյանքում այս միտքը հիշի խնդրում եմ ասա պաստորեն էսի էլ սկիզբն է բալել ինչքան բաներ կա որովհետև մարդ ասում է Պաստորեն դու այսքան ես Աստված։ Հա, պաստորեն դու այսքան մեծ ես։ Սյո։ Գիտեք ինչ եղավ։ Աստված այս մարդուն հայտնվեց, այս մարդը Աստծո համար չափ որոշեց։ Ասում է, պաստորեն դու Աստված այսքան մեծ ես, բայց Աստված ասում է, չէ, մարդ, ես այդքան մեծ չեմ, ես այդքան այդ պահին քեզ ցույց տվեց ինչքան մեծ եմ։ Ես Աստված դու այսքան ողորմած ես, պատկերացնու՞մ եք Աստծո համար փորձություն ա դառնում։ Այո, մարդ, չէ, ես ուղղակի այդ պահին ցույց տվեցի քեզ այդ պահին իմ ողորմությունը, ես այդքան ողորմած չեմ։ Այդ ցավը տանեմ։ Չնայած մեր ցավը տարել արդեն։ Ես ավելի ողորմած եմ։ Մեկ-մեկ Աստված ինչ-որ բանա հայտում, ոնց որ մեր գլխին դառնա փորձություն։ Որտեղ մենք չափ ենք որոշում։ Մարդ կասում է, գիտես, ես ինչ թվին Աստված ինձ հայտնվեց։ Ես ինչ օր Աստված ինձ սենց բան ասեց։ Աստված ավելին է, քան քո ունեցած եւ տեսած քո զգացածը, միշտ իշի ավելին է եւ Աստված ավելին է։ Դու կարող ես փրկվել, բայց կարող է մի վատ բան տեղ ունենալ։ Սատանան կարող է չկարողանա քեզ հետ պայի փրկությունից, խնդրում եմ ուշադիր եղի։ Միգուցե դու վերջում փրկվես, միգուցե չէ, հավատում ես Տիրոջը կփրկվես, բայց Սատանան կարող է հաջողություն ունենալ քո կյանքում ինչ առումով որ դու չկործնես փրկությունը բայց չիրականանա Աստծո ծրագիրը քո կյանքի մեջ թույլ չտաս որ սատանայի ծրագիրը սատանան ձախողի այն ծրագիրը որ Աստված ունի քո կյանքի համար ինչ որ երկրի վրա տեսնում եք թիթեռը մրջյունը ամեն ինչ որ տեսնում եք ծառի թուփը այս ամեն ինչ ինչ որ ստեղծված է երկրը ինչ որ կա այս ամեն ինչը տեսել եք գեղջերուն երբ որ գնում է ձախը կողքով գնում այս ամեն գեղեցկությունը ամենասկզբում Աստծո մտքի մեջ էր ոչ մի բան չկար ամեն ինչ Աստծո մտքի մեջ էր եւ Աստված այս ամեն ինչը ստեղծեց իր մտքից անեց որքան առավել Աստված նույն ձևի ծրագիր ունի մարդու կյանքում, քո կյանքում։ Հիշացնում եմ, սա ձեզելի եմ հիշացնելու։ Աստված քեզ չեր ստեղծի, եթե քո կյանքի համար ծրագիր չունենար։ Աստված քեզ չեր ստեղծի, եթե նպատակ չունենար քո համար։ Եթե որ Աստված ստեղծեց Ադամին, սա էլ նշեմ։ Ադամին չասեց, չտեղեկացրեց Սատանայի մասին, գիտեք։ Եդեմի պարտեզում, երբ որ Աստված ստեղծեց, նա չասեց. Ադամ ջան, էս էլ այդ բեդով լաթը։ Ես էլ այդ սատանան, դրանից էս գուշեղ։ Հետարքիր է, չծանոթացրեց։ Ու կան ահագին աթեիստներ կան, հա մեսա թեմա տամ աթեիստներին, ասենց թող կարան ասեն Աստված գլխին սարքեց խեղճի։ Չասեց ընկա փորձության մեջ։ Գիտեք ինչի չասեց Աստված։ Ես ասում եմ, ինչի Աստված իմ չասեցիր։ Որովհետև սատանան քո թշնամին չի։ Դրա համար ես չտեղեկացրեցի, որտեղ նա չի քո թշնամին։ Այսինքն ենի քեզ ինչ։ Աստված տեղեկացրեց մեզ, որ իր խոսքը պահենք եւ մնանք իր խոսքի մեջ։ Եվ չծանոթացեց մեզ Սատանայի հետ, ոչ էլ չզգուշացրեց մեզ, որովհետեւ նա մեր թշնամին չի, որտեւ նա չի կարող մեզ թշնամի լինել, որովհետեւ մենք անհավասար ուժեր ենք։ Մենք Աստծո որդիներ ենք, Աստծո պատկերով ստեղծված։ Ինքը հրեշտակ ծառայող են էլ անզոր կործանված են։ Մեր գործը Աստծո խոսքը պահելն է եւ կատարելն է սիրեր։ Ամեն թե չամեն։ Շեշտում եմ, դու կփրկվես, բայց թույլ չտաս, որ Աստծո ծրագիրը խափանվի քո կյանքում։ Հիմա ես մի հատ խնդրում եմ, ոչ չգիտեմ ոչ բացատրեմ։ Աստծո խոսքը ասում եմ, դի կարդամ այդ հատվածը։ Առաջի Պետրոս 2:9։
Տենամ, եթե կարողանամ բացատրեմ, այնքան լավ կլինի։ Առաջի Պետրոս 2-ին։ Դուք ընտիր ցեղեք։ Աստված ասում է, դուք ընտիր ցեղեք։ Թագավորական քահանայություն։ Այսինքն դուք թագավորներ եք եւ քահանաներ։ Աստված Իրան հետեւող ժողովրդին ասում է, դուք թագավորներ եք եւ դուք քահանաներ եք։ Երբ որ մենք արթում ենք Աստծո այս խոսքը, ես խնդրում եմ ձեր ուշադրությունը, մենք մտածում ենք, որ Աստված նկատի ունի կամ այս հատվածի մեջ, որ Աստված ոնց որ մեզ քաջալերում է, ասում է, ոնց որ դուք շատ լավն եք, էլի։ Այս ինձ հետևողները միցակ ուրիշ են, էլի։ Աստված մաղթանք ու քաջալերանք չի ասում։ Աստված ասում է, դուք քահանաներ եք եւ թագավորներ եք։ Ինչա քահանայի գործը, այսինքն հավատացյալներ, Աստծուն հետևող ժողովուրդ, դուք քահանաներ եք եւ թագավորներ եք։ Ինչա սա նշանակում։ Որ մենք քահանաներ ենք, այսինքն մենք մեր ազգի համար կանգնում ենք, մեր ընտանիքի համար, մեր երկրի համար աղոթում ենք եւ ասում ենք Տեր Աստված, ողորմություն արա։ Մենք կանգնում ենք, ինչպես քահանան ժողովրդի համար կանգնում էր եւ Աստծո առաջ կարծես միջնորդ էր հանդիսանում քահանան։ Եվ նաեւ մենք գիտենք Քրիստոսը ինքը միջնորդ եղավ։ Մարդկանց մեջ եւ Աստծո մեջ Հիսուսը այդ քահանայության գործն արեց։ Բայց ինչա նշանակում թագավորությունը։ Դուք ոչ միայն քահանաներ եք, այսինքն ոչ միայն միջնորդ եք այս երկրի մեջ, այս աշխարհի վրա, դուք նաև թագավորներ եք։ Գիտեք, ամեն անգամ այս միտքը, որ գալիս է քո մտքի մեջ, որ հոգևորը պետք է օրինակի համար, ասենց, օրինակ կրթված լինի։ Օրինակի համար, երբ որ քո մտքի մեջ գալիս է, որ հոգևորը պետք է օրինակի համար հաջողված լինի։ Հոգևորը պետք է օրինակի համար օրենքներ բերի երկրի մեջ, ասի, «Այս մեղք, այս օրենքը եկեք հանենք»։ Դու գնացել ես քո գործի տեղը եւ ասում ես ժողովուրդ օրինակի համար, ախր էսի չար բան է, էսի սխալ է, սա կործաման կտանի։ Էսի մի արեք, կամ օրենքներ։ Երբ որ քրիստոնյան խոսում ենք ինչ որ պաշտոնի մասին, երբ որ քրիստոնյայի մեջ գալիս է ինչ որ դիրքի մասին, գիտեք ինչա նշան, ինչա մտածում քրիստոնյան։ Մտածում է մարմնի ցանկություններ կա իր մեջ։ Կարում եմ ասեմ ինչ եմ ասում։ Երբ որ քրիստոնյան հանկարծ մտածի էլ, օրինակ մտածի, որ գործ դնեմ հարստանամ, ասում եմ, հələ մարմին ինչ ցանկություններ ա գալի, հələ սատանան ինչ մտքեր ա տալի, հələ դեր մեզ էս չարը, ուզում ա ես հարստանամ։ Երբ որ մտքովդ գալիս է, որ հատ գործ դնես ու հաջողվես, հələ ասում ա, տես ուզում ա ինձ չարը շեղած լինի։ Դուք թագավորներ եք նաև, այսինքն դու օրենքներ ես բերում երկրի մեջ, դու իշխանություն ցող մեկն ես քո գործի մեջ։ Գիտեք ինչ, ինչպիսի հավատացյալների կարիք կա։ Կարիք կա բան, որ լավ բան որի, բայց հավատացյալ իշխանություն ցող բան որի, որ բան որ ա ու ճիշտ իրա տեղում ա, չի կարելի մեղքի հանդեպ, սխալի հանդեպ։ Կարիք կա բժիշկի, բայց հոգևոր բժիշկի։ Ամեն տեսակի մասնագետի կարիք կա, բայց հոգևոր մասնագետների կարիք կա։ Աշխարհում շատ մասնագետներ կան, բայց հոգևոր մասնագետներ չկան։ Ինչի՞, որովհետև ամեն ոլորտում Աստված ուզում է, որ հավատացյալները լինեն, իր օրենքները բերեն հավատացյալները, իր սկզբունքները թելադրեն հավատացյալները։ Հռոմի կայսրության ժամանակ, շատ չեմ ուսումնասիրել, բայց ուզում եմ այս մասին մի փոքր ասեմ։ Հռոմի կայսրության ժամանակ, ասում են, երբ որ հավատացյալները, քրիստոնյաները դառնում էին քրիստոնյա, դե Հռոմը գիտենք, տիրում էր ամբողջ տարածաշրջանում, երբ որ դառնում էին քրիստոնյա, գիտեք ինչ էր լինում, մեկ շաբաթվա կյանք էին ունենում։ Մոտավորապես, երբ որ քրիստոնյան ապաշխարում էր, ինքը գիտեր, որ մի շաբաթից հետո իրան սպանելու էին։ Ապաշխարում էր ու արդեն գիտեք ինքը իրան ինչ էր պատրաստում, Աստծո ներկայությունը վայելում էր, փրկություն իր սրտի մեջ է, բայց մտքի մեջ գիտեր, որ էսա մեռնելու, ու ասում էր՝ «Թող գնամ ու սպանեն ինձ»։ Հեչ պետք նա չէր։ Քրիստոնյաները տարիներ շարունակ այսպես էին ապրում, որ ապրում էին սենց, որ իրանք պետքա մեռնեն։ Պատկերացնում եք, ինչ սիստեմ էր, ինչ ձև էր, տարիներ, սա երկոր չէ, 5 հոգումո չէ, տարիներ շարունակ էս ձև էր, իրանք, ու երբ որ եկավ օրենքներ փոխվեցին եւ սկսեցին քրիստոնյաներին չսպանել, բանտից ազատեցին, ես քրիստոնյաները հելում էին ու չգիտեին ինչ անեն։ Որովհետև իրանք սովորել էին մեռնել, բայց ապրելուն սովոր չէին։ Ու երբ որ որոշներ արդեն գնում էին գործի, ասում էին, «Հլստե, հլը սրանց նայեք, բա, այդ մեկ աշխարհ, հա, այդ մեկ գործի, հա, ոնց այդ մեկ սովորելու, հա»։
բա ի՞նչ անեն։ Այսինքն քրիստոնյաները սովորել էին ապաշխարեն մեռեն, բայց ապրելու սովոր չէին։ Հասկանում եք, դրա համար այս միտքը այդտեղից միջև էսօր եկել է, որ քրիստոնյա ես մեռած ես աշխարհի համար, մեռած ես դու արդեն։ Դրա համար քրիստոնյաները շատ ուժեղ էին մեռնելու մեջ եւ չգիտեին ոնց ապրեին Աստծո հետ երկրի վրա մարդկանց մեջ։ Չգիտեին ոնց անեն։